Բարձր շարունակում ենք քտրականության մասին մեր հաղորդումների շարքը եւ այսօրվա մեր հյուրն է փաստաբան Հայկ Հայրապետյանը։ Շատ շնորհակալ եմ պարոն Հայրապետյան հրավերն ունելու համար։ Պիտի խնդրեմ խոսենք քտրականության մասին։ Քտրականություն երևույթ, որը որ պարզվում որ չկա Հայաստանում, առհասարակ աշխարհում այդպիսի ոլորտ չկա, որտեղ չկա քտրականության դրսևորումներ ու բոլորը դառնում են կամ քտրականության զոհ, կամ քտրականության կրողը, ցավոք սրտի, այո, մեզանից յուրաքանչյուր նաև զերծ չի ինչ որ քտրական դրսևորումների, շատ անգամ չգիտակցելով դրա մասին։ Դի խնդրեմ խոսենք բացատրելով մարդկանց ինչ ասելա քտրականությունը առհասարակ։ Եթե հնարավոր է ավելի պարզ, ավելի մատչելի, որպեսզի լսարանը հասկանա, որտեղ տերմինները իրավաբանական շատ ճիշտ են, շատ կարևոր են, շատ անհրաժեշտ են, բայց ցավոք սրտի բոլորին չի, որ հնարավորությունների պատկերացնել ինչ ասելա քտրականություն։ Բարի, շնորհակալ եմ, փորձեմ հնարավորինս պարզ։ Քտրականությունը դա տարատեսակ վերաբերմունք ունի միևնույն նույնանման փաստական հանգամանքներում գտնվող տարբեր անդասնակատմամբ, հիմք ընդունելով նրանց այս կամ այն որոշակի առանձնատկությունը, որով իրենք կոչված են։ Այո, քտրականության դեպքեր Հայաստանում կան եւ շարունակում է այդ հարցը խնդիրը մնալ արդիական։ Եվ խոսելով քտրականությունից, մենք պետք է արձանագրենք, որ վերջին ժամանակներս իհայտ է եկել նոր քտրականության ձև, որը որ նախկինում այդքան էլ ակտիվ, այդքան էլ տարածված չի եղել, բայց այժմ արդիական է եւ այստեղ խոսքը գնում է քաղաքական որոշակի հայացքներ ունենալու դեպքում քտրականության վերաբերյալ։ Եթե թույլ կտաք, մի փոքր ցես հետ չեմ համաձայնվի, ինչու՞, որովհետև 2008 թվականից հետո, այդ դեպքերից հետո կար կոնկրետ կուսակցում, համակիրները, որի համակիրները այնպիսի հետապնդումների ենթարկվեցին, որոնք շատ դժվար է պատկերացնել։ Այո, հիմա էլ դա կա, իրականում ինչ-որ մի պիրիոդ կարծում եմ, թե թեթևացել էր այդքան շատ ջեր, բայց ընդմիջումով հիմա, այո, կա այդ քտրականությունը, մենք նորից բախվեցինք։ Հատկապես հիմա սոցիալական ցանցերի միջոցով է այս երևույթը լայն տարածում գտել եւ Facebook-ի հետ։ Եվ մենք շատ հաճախ տեսնում ենք, երբ որ որոշակի կարծիք արտահայտելու դեպքում, որը որ նման չէ այլոց կարծիքներին, մարդը ենթարկվում է քտրականության։ Սա իհարկե խնդիր է, այստեղ արկա է միջամտության անհրաժեշտություն, պետությունն ունի միջամտության անհրաժեշտություն, ճիշտ է, երևույթը որպես այդպեսին ինքը հին է, բայց այն գործիքակազմը, որի միջոցով ինքը օգտագործվում է, ու տարածում աստանում, այո, նոր է եւ այստեղ նույնպես նոր մեթոդներ եւ նոր գործիքներ են պետք այս երևույթի նկատմամբ պայքարելու համար։ Իսկապես շատ լուրջ խնդիր է, որտեղ ատելության խոսքը եւ այդ քտրական վերաբերմունքը իսկապես շատ հաճախ հենց այդ նույն մեր շատերի կողմից սիրված Facebook-ում ուղղակի մակարդակն այնպեսին է, որ կարելի է ապշել ու զարմանալ, հա, ինչ անհանդուրժող հասարակություն ենք մենք։ Ցանկացած չնչին տարբերությամբ կարծիք ու դու կարող ես դառնալ զոհ։ Դրա զոհը եղան եւ փաստաբանները, եւ իրավապաշտպանները, եւ ակտիվիստները, եւ ուղղակի այլախոհ մարդիկ, ովքեր որ կարող չի իրանք ճիշտ են մտածում, թե սխալ, ամեն դեպքում իրենց կարծիքը տարբերվում էր ու զոհ դառա։ Լուրջ խնդիր եմ տեսնում փաստաբանների հետ կապված։ Պետք է խնդրեմ, քան որ դուք եք փաստաբան, ես էլ եմ փաստաբան, պիտի խնդրեմ խոսեք միգուցե փաստաբանների մասին, որովհետև այո, եղան դեպքեր, երբ փաստաբանները որոշակի խումբ մարդկանց պաշտպանող կամ առանձին անհատների պաշտպանող մարդկանց փաստաբանները ենթարկվեցին լուրջ խնդիրների, հա, ատելություն խոսք, սպառնալիքներ, նաև մեքենան փչացեցի մեր գործընկերներից մեկի, հա, խնդիր էր առաջացել մի խոսքով։ Այո, իսկապես դուք իրավացիք, այս խնդիրը նույնպես հիմա արդեն արդիական ինչպես տեսնում ենք, և մի շարք փաստաբաններ, որոնք որ զգայուն գործերով ստանձնեցին պաշտպանությունը անձանց, ենթարկվեցին նույնպես քտրականության։ Եվ ոչ միայն նրանք, նույնիսկ սպառնալիքներ էին հնչում նրանց հասցեին, այդպիսի դեպքեր Մամեդ Գրիգորյանի պաշտպանի Արսեն Մկրտչյանի նկատմամբ գործողությունները, այնտեղ երբ որ ցուցարարներից մեկը քեզ դիմապակունում է մեքենայի, այստեղ մենք տեսնում ենք, որ այո, պետությունը ունի աշխատանքի տեղ, ինքը ունի պոզիտիվ պարտականություն եւ պարտավոր է միջամտել ապահովելու համար
փաստաբանի, ինչպես նաև դատավորների, որոնք որ քննում են այդ շոշափելի գործերը, անվտանգությունը, որովհետև առանց նման երաշխիքների արկայության ընդհանրապես արտարադատության մասին խոս գնալ չի կարող, ինչպես է դատավորը կամ փաստաբանը, որի նկատմամբ որ ցուցարարները ճնշում են գործադրում կայացնելու արդար վճիր կամ պաշտպանելու իր վստահորդին, պաշտպանելին։ Եվ նման իրավիճակում իհարկե պետությունը չի կարող ձեռնապահել։ Մենք հասկանում ենք իհարկե, որ ցուցարարները նույնպես ունեն իրենց ազատ կամքի արտահայտման, այդ թվում նաև ցույցերի և հանրահավաքների իրավունք, բայց հավասարակշռության անհրաժեշտությունը այստեղ խիստ անհրաժեշտ է, և որքան էլ որ արդարացված լինի, ասենք, այդ վրդովմունքը, միևնույն է, չի կարելի թույլ տալ, որպեսզի այդ վրդովմունքը դուրս գա թույլատրելության շրջանակներից և արդեն անմիջականորեն վնաս հասցնի արտարադատության շահին, որովհետև պետությունը ունի միջազգային պարտավորություններ, որոնք ստանձնել է և պարտավոր է հավատարիմ ունենալ։ Այդ խմբին ես կավելացնեի նաև մեղադրող դատախազներին, քննիչներին, թեպետ մենք այսպես հակառակ կողմերում ենք լինում դատարանում, բայց իրականության մեջ պետք է ընդունենք, որ այո, նաև չպիտի լինի ճնշում, այսինքն բավարար պաշտպանվածություն, հասարակական ճնշումը ըստ էության այո, կարող է լինել, չեն կարող դա բացառել, բայց ամեն դեպքում պաշտպանվածության մակարդակը պետք է բացառեք և քննիչների, և դատախազների, և դատավորների, և իհարկե փաստաբանների, որովհետև իրականում փաստաբանները երևի թե այն ֆիլտրն են, հա, որը պիտի ապահովեն, թող չնեղանան մեր գործընկեր դատախազ, դատավոր, քննիչները, բայց պետք է ապահովեն երաշխիքն են, այսպես ասած, այդ արդարադատության իրականացման։ Ես ինչու օրինակ չբերեցի դատախազներին և քննիչներին, որովհետև այս պահին ոնց որ իրենց նկատմամբ եղել են միշտ ճնշումներ զգալում գործերով, սակայն այս պահին իրենք չեն թիրախավորված այնքան, որքան որ փաստաբանները և դատավորները, հա, որովհետև փաստաբանների նկատմամբ մենք տեսնում ենք ակտիվ, շատ ակտիվ գործողություններ, որոնք որ լի են վտանգներով, և հենց դրանով է պայմանավորված հատկապես նրանց համար լրացուցիչ երաշխիքների ստեղծման շտապ անհրաժեշտությունը։ Իսկ ավելի կոնկրետ եթե փորձենք խոսել, որպեսզի զերծ մնան իսկապես կտրական վերաբերմունքից, որովհետև չի բացառվում, որ լինեն, ենթադրենք, ոչ զգայուն գործերով դատավորներ, որոնք որ պակաս վտանգի տակ չեն, հա, որոնք որ տեսանելի չի հասարակության համար։ Ինչ մեխանիզմներ պետք է ներդնենք, որպեսզի կարողանանք պաշտպանել ի տարբերություն այն խնդիրների, որոնք փորձում են պարբերաբար առաջացնել, օրինակ նույն փաստաբանների համար, նույն այդ համակարգը իրականացնող մարդկանց համար, ինչ մեխանիզմներ կարող ենք առաջարկել։ Շնորհակալ եմ հարցի համար, բավականին խորքային հարց եք տալիս, որովհետև ստեղ մենք պետք է բավականին հետ գնանք և անգամ պետք է անդրադառնանք իշխանությունների տարանջատման սկզբունքի խնդրին, որը որ թեպետ և արձանագրված է սահմանադրությամբ, բայց ըստ էության չի իրականացվում և ինչու՞ն է պատճառը։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում տարածված է այդպիսի մշակույթ, որ այն անձը, ով որ նշանակվում է, իր կողմից նշանակվող անձի կողմից գտնվում է կապի մեջ և անկաշկանդ գործը չի կարող ըստ էության, հա, և սա շատ լուրջ խնդիր է, հատկապես դատական համակարգի անկախության համար, հա։ Ճիշտ է, հայտարարություններ են հնչում, որ այս պահին գործադիրը չի միջամտում դատարանների գործունեությանը, սակայն սա բավարար չէ դատական իշխանության անկախությունը ապահովելու համար, որովհետև այնպես ինչպես գործադիր և օրենսդիր իշխանություններում, հա, գոյություն ունի էլիտա, այսպես կոչված, հա, որը որ իրականացնում է այդ անհրաժեշտ միջոցառումները, որպեսզի ապահովի այս կառույցի անկախությունը։ Դատարանում նույնպես անհրաժեշտ են նմանատիպ միջոցառումներ, որոնք կհանգեցնեն նրան, որ ժամանակի ընթացքում էվոլյուցիայում, էվոլյուցիայի արդյունքում կստեղծվի այդ դատական իշխանության էլիտան, ընդհանրապես իրավական համակարգում լավ իմաստով էլիտան։ Այո, միանշանակ հենց էլիտա, ինքը վատ իմաստով սա էլիտա չեն կարող մենք համարել, որովհետև սա ուղղակի ոչ թե արտոնյալ մարդիկ, այլ մարդիկ, ովքեր իրենց դիրքով իրենց հարվածը վերցնել իր վրա, հասարակության ճնշման հարվածը և պաշտպանել այն մարդկանց, ովքեր որ գտնվում են իր հետևում, հա, և ես ուզում եմ օրինակ բերել, օրինակ մենք ունենք վերաքնիչ քրեական դատարանում Ալեքսանդր Ազարյան անունով դատավոր, հա, որը որ բավականին լուրջ քաղաքական կամք ցուցաբերեց վերջին օրերս և ինքը կարողացավ դիմագրավելով հասարակական ճնշմանը կայացնել այնպիսի որոշումներ, որոնք թեպետ և չէին բխում հասարակության պահանջներից, բայց ըստ իրեն արդար էին և
բխում էին օրենքի պահանջից, հա, եւ սա հենց այդ երևույթի մարմնացումն է, որի մասին ես խոսում եմ, այսինքն երբ որ մենք ունենանք այն առաջնորդներ, այն էլիտան դատական համակարգում, որը որ կարողանա պաշտպանել մյուս դատավորներին այդ ճնշումներից, հասարակական եւ նաեւ մյուս իշխանությունների ճյուղերի ճնշումներից, այդ ժամանակ մենք արդեն ունենանք դերական տենդենս, դերական զարգացում այս ուղղությամբ, իսկ առայժմ մի փոքր չեմ համաձայնվի ձեզ հետ կոնկրետ դեպքի, կոնկրետ որոշման հետ, ես փոքր համաձայն չեմ, բայց որ պարոն Ասարյանը իսկապես այն բացառիկ դատավորներից էր, որը ոչ քաղաքական գործերով կարող էր կայացնել եւ կայացնում էր արդարացի, իսկապես արդարացի որոշումը, դրա հետ չեմ կարող չհամաձայնվել, որովհետեւ մենք իրականացնում ենք մշտադիտարկումներ եւ ակնհայտ էր, որ շատ գործերով ինքը կայացնում էր, ասենք այսպես, արդարացի, բայց մեզ համար անսպասելի որոշումներ, որովհետեւ եթե համակարգը գնում է մի ուղով ու հանկարծ մեկը կայացնում է ոչ ստանդարտ որոշում, իհարկե դա հնարավոր չի նկատել ու չասել։ Այնպես որ այո, մենք ունենք իսկապես կոնկրետ, ես ուզում եմ ընդգծել ոչ թե կոնկրետ գործով իրականացած որոշում, այլ ընդհանուր երևույթը, որ ինքը պատրաստ է դեմ գնալ հասարակության պահանջին, բայց հավատարիմ մնալ իր սկզբունքներին։ Այս է ամենակարևոր երևույթը, որը հենց այդ լիտակոչվածը պետք է պահպանի, այսինքն նման դատավորները, որոնք որ պետք է կարողանան լինելով ավելի հրապարակային, լինելով ավելի տարբեր մամլոասուլիսների միջոցով, հրապարակային գործունեության միջոցով կարողանան նաև տեղ հասցնել այն կարծիքը, որ դատավորը իրականում ոչ թե ինքը իրավունք ունի լինել արդար, այլ ինքը պարտավոր է լինել արդար, սա իր անմիջական պարտականությունն է։ Եվ միակ միսիան է լինել արդար, իրականացնել արդարադատություն։ Ուզում եմ հասկանալ, մենք ունենք շանսեր, որտեղ ինքս ներքին համոզմունք ունեմ, որ եթե մենք ունենանք արդար դատական համակարգ, իսկապես աշխատող մեխանիզմ, մնացած բոլոր հարցեր ինքնըստինքյա պետք է կարգավորվեն, ճիշտ է, որոշակի միջամտության կարիք կլինի, բայց կարգավորվեն, որտեղ եթե ցանկացած քաղաքացի խախտված իրավունքով գալիս է դատարան ու ինքը դատարանում ստանում է արդարացի որոշում, մնացած չինովնիկները արդեն մի քանի անգամ կմտածեն որոշում, սխալ որոշում կայացնելուց առաջ կամ օրենքը խախտելուց առաջ մի քանի անգամ առնվազն կմտածեն արժի թե չէ։ Հիմա մենք ո՞նց պիտի ապահովենք այ այնպիսի դատավորներ, որոնք իրենք խտրականության կարողը չեն, որովհետև մենք բազմաթիվ մեր հյուրեր, ովքեր առնչվել են դատարանների հետ, նշում են, որ այո, հենց դատավորները ցավոք սրտի հենց այդ խտրականության կրողն են, եւ կենտրոնային խտրականության եւ սեռական հակողնորոշումների մարդկանց խտրականության ընդարկելու եւ միջև անգամ կին տղամարդ, թեպետ հիմա մի քիչ արդեն հանդարտվել է կարծես թե փաստաբանների նկատմամբ վերաբերմունքը, հիմա կարծես թե ավելի հանգիստ է։ Ամեն դեպքում ոնց, ինչ մեխանիզմներ պիտի գործադրվեն, որպեսզի դատավորը ինքը չլինի խտրականության կրողը։ Այստեղ ըստիս երևի ուսումնադաստիարակչական գործողությունների միջոցով կարելի է հասնել այդ արդյունքին, վերապատրաստման փորձի փոխանակման, հա, եւ վերջի վերջո մշակույթի ձևավորման, համապատասխան իրավական մշակույթի ձևավորման եւ ամենակարևորը, որպեսզի լինեն օրինակներ, հա, այսինքն եւ կոնկրետ մարդիկ, դատավորներ, կոնկրետ դատավորներ, պաշտոնյաներ, պատգամավորներ, նախարարներ, որոնք որ իրենց գործողություններով ցույց կտան, որ իրականում այս երևույթը դատապարտելի է, այս երևույթը խրախուսել է, եւ այդ ամեն ինչը ժամանակի ընթացքում հասարակության մեջ կձևավորի այդ մոտեցումը, որ այո, հենց սա է ճիշտ, այս ուղղությամբ պետք է գնալ, իսկ դատավորը վերջերաչա հասարակությունից առանձնապես հենց այդտեղից է գալիս։ Բայց ամեն դեպքում պիտի որ էական տարբերություն լինի, պիտի լինեն երեքը բարձրիկ արժեքներ կրող մարդիկ, որովհետև ուղղակի պետք է երազել այդպիսի դատավորներ, մենք էլ պատրաստ ենք աջակցելու, չգիտեմ ինչով կարող ենք աջակցել դատարաններին։ ԲԴԽ-ի վարչական դատական խորհրդի դիրքը այստեղ ինչ բանով է կարևորում, որովհետև շատ դատավորների վերաբերյալ, երբ դիմումներ ես ներկայացնում, բողոքներ ես ներկայացնում, առանձնապես արձագանք չի լինում, հատկապես հենց այդ խտրականության դրսևորումների հետ, կարծես թե այդքան արձագանք համաչափ չի լինում, արդյոք չկա նաև մեղավորությունը։ Ոչ ասենք մեղավորությունը, բայց գործոն ասենք այսպես։ ԲԴԽ-ի միջամտությունը իհարկե անհրաժեշտ է, բայց այստեղ պետք է հաշվի առնել շատ կարևոր հանգամանք, որ իր միջամտությունը պետք է լինի խիստ հավասարակշռված։ Ինչու՞, որովհետև մենք ունենք կշերտի վրա երկու արժեք։ Մի նժարին դատարանի անկախությունը, մյուս նժարին դա զերծ պահել դատարանին,
ապօրինի որոշում որևէ ճնշումից, այո, եւ հենց այստեղ ԲԴԽ-ն պետք է կարողանա այդ ճիշտ մեխանիզմների կիրառման միջոցով կարողանա հասնել այդ հավասարակշռության, հա, սահմանափակ միջամտություն ապահովել, բայց չզրկել դատարանին անկախությունից։ Սա շատ նուրբ եւ շատ բարձր ունակություններ պահանջող հարցը, որին որ կարծում եմ շատ ուժը պետք է ունենա։ Իսկ վերադառնանք մեր գործընկեր փաստաբանների, այնուամենայնիվ կոնկրետ գործողություններ, միգուցե օրենքներ, որոնք կաջակցեն փաստաբաններին ավելի ուժեղ լինել, ավելի պաշտպանված լինել, մի տարբերություն այն օրենքների, որոնք նախկինում ընդունվել էին, որ հիշում եք, թե կար մինչև 100,000 դրամ հատուգանքը դատարանի կողմից, երբ դատարանը, նախագահ դատավորը ինքը վիրավորվում էր, ինքը որոշում էր կայացնում եւ ինքն էլ պատժում էր փաստաբանի փաստորեն։ Դեռ ես այդպիսի դեպք չեմ լսել, բայց փաստացի որևէ մեկը ապահովագրված չենք այդ վիրավիճակում, ինչի արդյունքը իտում լինելու է մեր պաշտպանյաների, մեր վստահորդների իրավունքների խախտումը, որտեղ 100,000 դրամ ու դու այլևս կմտածես արժի կռիվանել թե չարժի։ Ինչ մեխանիզմներ կարող ենք առաջարկել, որպեսզի այդ խտրական վերաբերմունքը դատարանում մեղադրողի էդել ասեմ, որ հիմնականում մեղադրող կողմին այդքան շատ պատժելու ցանկություն չունեն, առավելագույնը նկատողությունով են սահմանափակվում, ի տարբերություն փաստաբանների, որոնք իրականում կարող են լուրջ խնդիրներ ունենալ։ Ինչ մեխանիզմ կարող ենք առաջարկել։ Թե նախ կարելի է մտածել, թե ինչ մեխանիզմներ կարելի է հանել ուղղակի։ Եվ անկասկած այստեղ տուգանքն է, որը որ մահաճ է ծառայության դատարանի ձեռքում, եւ ինքը բավականին անհարմար դրության մեջ է դնում փաստաբանին, եւ ի սկզբանե չի կարելի իրադախազին եւ փաստաբանին դիտարկել միևնույն չափորոշիչները, ինչի որովհետեւ ինչքան էլ մենք փորձում ենք հավասարացնել երկու կողմերը, իրենք երբեւե հավասար չեն լինել, եւ դա փաստ է, անվիճապելի փաստ։ Եվ նման հնարավորություն տալ դատարանին պատասխանատվության ենթարկել փաստաբանին իր վստահորդի իշխանների պաշտպանության համար, անթույլատրելի առնվազն, սա չի ծառայելու այն նպատակին, որի համար որ այս գործիքը ստեղծված է։ Մենք ունենք սենց ոչ, արատավոր չասենք, ոչ լավ պրակտիկա, երբ որ միջազգային փորձ է ուսումնասիրվում, եւ այդ փորձի, միջազգային փորձը չի ուսումնասիրվում, իրականում ինչ որ վերցվում ամենատ զարգացած պետություն, որտեղի օրենսդրությունը կոպի-պաստ տարվում, թարգմանվում է եւ առանց լոկալիզացման ներմուծվում է հայկական իրավական համակարգում, եւ արդյունքը ոչ միշտ է լինում եւ ասած իրականում ոչ էլ այնքան զարգացած շատ հաջող պետություններից, իրականում առանց երկրի անունները նշելու, բայց ոչ լավագույն փորձն է իրականում ներմուծվում, իսկապես առանց հարմարեցնելու, այո։ Արդյունքը լինում է այն, ինչ մենք տեսնում ենք, այսինքն սա նպատակ է հետապնդում ինչ անել, որպեսի արդարադատության բուն շահը չխաթարվեր, որպեսի իրավունքի չարաշահում տեղի չունենար եւ այլն եւ այլն, բայց իրականում սա իր նպատակին չի ծառայում, այլ ընդհակառակը արդարադատության շահին հարվածում է։ Այսինքն կոնկրետ իրավիճակում հայտնվում են խտրական վերաբերմունքի զոդարում ոչ միայն նորից ասում փաստաբանները, այլ ոչ այդքան փաստաբանները, որքան այս վստահորդները։ Մեր գործընկերներից մեկը շատ լավ օրինակ բերեց, ասաց, որ եթե օրինակ մեծահարուստ ունենան մեծահարուստ պաշտպանյան կամ վստահորդ, փաստաբանը անդադ կարող է խոսել, անդադ ցանկացած գործողություններ անել ու անդադ տուգանքները վճարել, ի տարբերություն եթե դրանք ոչ վճարունակ իր պաշտպանյանի կամ վստահորդի, հա։ Այս դեպքում փաստորեն նաև սոցիալական անարդարություն է ստացվում, որ ոչ ֆինանսական վատ վիճակում գտնվող մարդը չի կարողանալ այդքան ջատագով, հա, փաստաբան։ Սա սոցիալական անարդարության մասին ուզում եմ փոքր զարգացնել այդ հարցը։ Կառավարությունը ներկայացրել է նախագիծ հարկային օրենսգրական փոփոխությունների իրականացնելու մաս վերաբերը, որոնք մտահոգիչ են, ասում ինչով է մտահոգիչ։ Կառավարությունը առաջարկում է բոլոր փաստաբաններին մցնել ավելացված արժեքի հարկի հարկային ռեժիմ։ Սա շատ լուրջ խնդիր է իրականում, եւ բացի այն հանգամանքից, որ ամրապնդված չէ այս առաջարկը որևէ սոցիոլոգիական հետազոտություններով, վիճակագրական հետազոտություններով, ընդհանրապես ոչ մի բանով ամրապնդված չէ, այն շատ լուրջ ռիսկեր է իր մեջ պահանջում։ Ես մի քանի դրվագ ներկայացնեմ ուղղակի փոխնախարար պարոն Պողոսյանի կողմից ներկայացված արգումենտներից, և հետո փորձենք հասկանալ, թե ինչքանով է համոզիչ լինելու այս արգումենտները։ Մասնավորապես նշվում է, որ շրջանառության հարկը, որպես այդպես ինքը արտոնյալ կամ այլընտրանքային հարկման ռեժիմ է,
Եվ որպես կանոն իրանից օգտվում են այն գործարարները, որոնք որ ձգտում են ունենալ ավելի պարզ վարչարարություն, որպես հուսական բյուրոկրատիայից և այլն։ Եվ սակայն, ինչպես նշում է պարոն Պողոսյանը, այլ երկրներում հարկային բյուրոկրատիզացում տեղի չի ունենում, և բնականաբար դրամաբանության համաձայն պետք է նաև բոլոր փաստաբանները, թեպետ և ձգտում են ավելի պարզ վարչարարության, այնուամենայնիվ մտնեն միևնույն հարկային ռեժիմ, ինչը իմ կարծիքով սխալ է, ասեմ ինչու։ Այս պահին Հայաստանում փաստաբանական դաշտը ինքը բավականին ծանրաբեռնված է, ինչու, այսինքն կան շատ փաստաբաններ, իսկ պահանջարկը գնալով ուղղվում է, ստեղ ունենք տնտեսական խնդիրներ։ Եվ որքան էլ որ ակնկալիքները մեծ են, լավ են տրամադրված եւ այլն եւ այլն, բայց ունենք այն, ինչ ունենք, այս պայմանագրությամբ պահանջարկը գնալով նվազում է եւ ամեն տարի շուկայի դոզ գալ 120 փաստաբան։ Սա կարծում եմ քիչ չէ, եւ եթե մենք նայենք վիճակագրությունը, ապա այս պահին մոտ 200 քաղաքացու բաժին է հասնում մեկ փաստաբան։ Ճիշտ է, այլ երկրների համեմատ, եթե մենք համատենք, դա մեծ թիվ է, սակայն մենք պետք է նաև հաշվի առնենք սոցիալական ցածր ճարունակությունը, որ Հայաստանի քաղաքացիները ոչ բոլորն են կարողանում օգտվել որակյալ իրավաբանական ծառայությունից, իսկ ցանկացած որակյալն ինքը մաչելի չէ, ինքը բավականին տան, և արդյունքը ինչ է լինելու, եթե բոլորը մտնում են ավելացված արժեքի դաշտ, բոլոր փաստաբանները, ապա փաստաբանը ունի երկու ճանապարհ, կամ ինքը պիտի բարձրացնի իր ծառայությունների գինը, կամ ինքը պետք է նստեր։ Այդ տարբերությունը չկա, բայց մենք հիմա ինչ ենք անում, մենք այս օրենքով խրախուսում ենք, որպեսզի այն փաստաբանները, որոնք առնվազն իրենց խղճի թելադրանքով, բարեխղճությունից ելնելով աշխատում էին օրինապատ դաշտում, իրենք չեն անցնել։ Հասկանու՞մ եք, փաստաբանության ոլորտը ընդամենը մեր ծառայությունների մատուցման ոլորտը այն ոլորտն է, երբ որ շատ դժվար է հայտնաբերել այն գործարարին, որը որ աշխատում է ստվերում, և այս օրենքը ինքը չի նպաստում նրան, այլ ընդհակառակը ինքը խթանում է, որպեսզի մարդիկ հեռանան հարկային դաշտից։ Իսկ մենք հիմա այդ նույն նախագծով առաջարկում ենք միկրոձեռնարկատիրություն սահմանել մինչև 24 միլիոն ՇՄՉ գերազանցող գործարանների համար, սակայն հարց է ծագում. Միկրոձեռնարկատիրությունը իրականացնող գործարարը ինքը արդյոք կարողանալու է ավելացված արժեքի հարկի դաշտում գտնվող հաշվապաններից և իրավաբանների ծառայություններից օգտվել։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև եթե գործարարի շրջանառությունը շատ է, ինքը կարող է թույլ տալ իրեն օգտվել ավելի թանկ փաստաբանական ծառայությունից, և ընդհակառակը, երբ որ քիչ է իր շրջանառությունը, ինքը բնականաբար պետք է օգտվի ավելի մաչելի իրավաբանական ծառայություն, այսինքն այս բոլոր ռիսկերը իրենք հավասարակշռված չեն, իրենք հաշվի չեն առնվել, և կարծում եմ բավականին լուրջ մտահոգության տեղիք են տալիս։ Ես էստեղ մի բան էլ կապելացնեմ, իմ խորին համոզմամբ փաստաբանները ինչ-որ ճանապարհ կգտնեն այս խնդիրը լուծելու, իրականում լավ կլինի դեպի դրականը իհարկե կոչ կանեն դեպի, բայց այստեղ տուժելու են նաև մարդիկ, հասարակ մարդիկ, հայաստանյան քաղաքացիները, ովքեր որ առհասարակ մեզ մոտ զարգացած չի այդ մշակույթը, որ դիմեն փաստաբանին կամ իրավաբանին նոր ինչ-որ գործարքներ անեն, առհասարակ զարգացած չի, հիմա դա մի հատ էլ հետընթացա լինելու, որովհետև եթե ծառայությունները թանկացան, իսկ ակնհայտ է, որ ծառայությունը թանկանա, մարդիկ առհասարակ չեն դիմելու այլևս փաստաբաններին, մենք ունենալու ենք մեծ թվով մարդիկ, ում իրավունքները խախտված են լինելու զուտ այն պատճառով, որ դա մատչելի ծառայություն չի, մարդիկ չեն դիմելու դատարաններ, մարդիկ չեն դիմելու չիմիրավապահ մարմիններին, որովհետև դրա համար այո, անհրաժեշտ են փաստաբանների մասնակցությունը, հնականաբար որևէ մեկը կոչ չի անում առհասարակ չհարկել փաստաբաններին, իհարկե պետք է լինի ինչ-որ տրամվանության մեջ ու պետք է լինի հիմնավորված։ Այսինքն դրա համար անհրաժեշտ է համապատասխան հետազոտություններ, չի կարելի վերցնել ուղղակի նորից ինչ-որ միջազգային փորձ, տեսնել թե այդ երկրում ինչպես է իրականացվում, դա կոպի փաստն է թարգմանել և փորձել ներմուծել, որովհետև սա ինչպես վարչապետն ասում, աչքը բուժելու փոխարեն պետք է համապատասխան հետազոտությունների, ուսումնասիրությունների արդյունքում, որ հասկանալ, արդյոք կարելի է նման բանանել, թե ոչ, իսկ ուղղակի առաջնորդվել սկզբունքներով, որ շրջանառության հարկը սա պարզ հարկ է, այն նախատեսված է պարզ վարչարության համար, բայց հարկային դեռ հետևացում չկա, դե ուրեմն եթե բոլորին մտցնենք ավելացած առաջի հարկի դաշտը, ողջամիտ չէ։ Փաստորեն մենք նորից բախվեցինք փաստաբանների նկատմամբ խտրական վերաբերմունքը, մնում է իշխանություններին, և նաև կարծում թե փաստաբաները, որոնք պետք է արձագանքին, որտեղ եթե դու չես պաշտպանում քո իրավունքները, քո նկատմամբ խտրականությունը, ինչ խոսք մեկ ուրիշին պաշտպանելը շատ քիչ է արդեն շանսը։ Այո, փաստաբանների կողմից ձևավորվել է նախաձեռնող խումբ, որը որ հայտարարել է, որ որոշակի միջոցառումներ են իրականացվելու, այդ թվում և
գործադուլներ են լինելու եւ այլն եւ այլն այս օրենքի նախագծի դեմ, քանի որ ռիսկերը շատ են եւ ամենակարևորը այդ անվտանգության հարցիկներ, որոնք որ պետք է հավասարակշռեն այդ ռիսկերը, այս պահին առնվազն չեն դրել։ Շատ շնորհակալ եմ այդ արխիվ զրույցի համար, իսկապես հուսանք, որ խնդիրները կլուծվեն, կլուծվեն հնարավորինս արագ, հնարավորինս ադեկվատ, որովհետև որևէ մեկը, կարծում եմ, դեմ չի օրենքով խնդիրները կարգավորելու, բայց որևէ խտրական վերաբերվում ցանկացած պարագայում ուղղակի անընդունել է, եւ ռիսկերը, իսկապես շատ ճիշտ եք նշում, ռիսկերը ուղղակի կարող են շատ ծանր հետևանքներ ունենալ։ Շնորհակալություն։